Alexandra շնորհավորում ենք Եվրոպայի չեմպիոն դառնալու կապակցությամբ, հոգու վարժությունից հետո շատ քչերի մոտ կարծում եմ հույս կար, որ դու կարողանաս շրջանցել նոր վարժության ժամանակ, դու հավատում ես, գիտեիք, թե ամեն դեպքում ստացվեց հրում վարժության պայքարի ընթացքում։ Շատ շնորհակալ եմ շնորհավորողների համար, բոլորից հետ։ Հոգու վարժությունից հետո կանե հույս չունեի երկուսը իրար չեմպիոն դառնալու երկրամարտի արդյունքով, բայց մեդալի հույս ունեի, բայց ուժերս հավաքեցի, կռիվ տվեցի ու կարողացա առաջի տեղը գրավել։ Հավաքականի ամենաերիտասարդ մարզիկը, բայց փաստացի դու դրեցիր հավաքականի հաղթանակների սկիզբը, մեդալային սկիզբը, ինչ կասես այդ առումով եւ որքանով էլ պարտավորեցնող դա եւ որքանով էլ քեզ վստահ զգում ես հաղթանակում։ Դե շատ ուրախ եմ, որ կարողացա մի հայ ազգի դրոշը պարզացնել։ Իսկ օլիմպիական խաղերի հետ կապված հույսեր եք նպատակ ունեցել։ Այս տարի չէ, 2024 թվականին չենք գնալու, բայց փորձենք 2028 թվականին մեր բոլորիս հույսերը արտարացնել։